վերջի երկու դեպքերում եւ Սինգովսով եւ Մայքյանի գործարարություն դատարանի կայացած որոշումներով դատարանը տեղ-տեղ հանդես եկավ որպես դատական իշխանություն, տեղ-տեղ որպես անհասկանալի իշխանություն։ Գրեթե ասացին նույն հանգամանքներն ներառում դեպքում դատարանը միանձ նկատմամբ կիրառում է այլընտրանքային խափանման միջոց, մեկ այլ դեպքում վերջում է այլընտրանքային միջոց կիրառելը, հետևաբար դատարանը չի կարող երկու դեպքում էլ ճիշտ լինել։ Այսինքն մի դեպքում ինքը հանդես է գալիս իրավունքի և օրենքի անունից, մեկ այլ դեպքում բոլորիս համար անհասկանալի է։ Եվ նման պայմաններում դատարանի վարքագիծ, անկանխատեսելի վարքագիծը նկատի ունենալով, հաշվի առնելով, մենք չենք կարող հասկանալ։ Եվ դա ընդհանրապես գնահատական տալը պետք չի, որովհետև մի բան, որը արժեք չունի, դրան գնահատական չեն տալ։ Հիմա դատարանները մի շաբաթ որոշում են պիտի փոխենք, մի շաբաթ որոշում են պիտի չփոխենք։ Գուցե դեռևս իրենք չեն հասկացել, որ այդպես չի կարելի, և այդպես երկար ժամանակ իրենք չեն կարող մնալ որպես դատավոր։ Նման մարդիկ, ուղղակի եթե կամովի չորոշեցին հեռանալ, մենք նրանց կստիպենք, որ իրենք հեռանան։ Այն ցնցումը, որի միջով անցնում են մեր պաշտպանյալները, և այն բոլոր հետևանքները, որոնք կարող են առաջանալ, ես ցավոք սրտի պիտի նշեմ, որ Թաթուլ Թամրազյանի դեպքում էական վտանգ կա, որ կարող է հետևանքներ լինել, և սա հատուկ եմ ընդգծում, որ եթե վաղը Թաթուլ Թամրազյանի հետ կապված ինչ-որ իրավիճակ տեղի ունեցավ, ապա դրա ամբողջ պատասխանատվությունը այս պահին չեմ կարող հայտարարել, բայց առաջին առկության հետ կապված կամ ցանկացած իրավիճակ ԿԿՀ-ում նրա առողջության հետ կապված կամ իր անձի հետ կապված, որոնք տեղի ունենան, դա ամբողջությամբ այդ բեռը մնալու է դատավոր Արշակ Վարդանյանի ուսերին։ Այն ցնցումը, որի միջով անցնում են մեր պաշտպանյալները, և դրանք համառած ունեն որոշ դատավորներ, միայն այն պատճառով, որ իրենք դեռևս ունեն դատավորի վկայական, դա դեռ չի նշանակում, որ իրենք դատավորի բարձր կոչում կրող անձինք են։ Նրանք պիտի կողմնորոշվեն, կամ հանդես են գալիս օրենքի և արդարադատության անունից, կամ ընդհանրապես հանդես չեն գալիս, և այսպիսի շենքեր մտնելու իրավունք չունեն։ Դուք բացառում եք, որ կոնկրետ անվաստանյալների պարագայում լինի տարբերություն, օրինակ մեկի պարագայում դատարանը տեսնում է 5-րդ դերան կարող են դուրս գալու խոչընդոտել, մեկի դեպքում չտեսնել այդ հիմքը։ Որքան հակիր ներկայացած պատճառաբանությունը, դատավորը նշեց, որ կա վտանգ, որ կարող են ազդեցություն գործադրել դատավարության մյուս մասնակիցների վրա։ Դատավորը երբեք չի նայել օրենքի հակառակ այլ նորմը, մի շարք այլ նորմ, որպես դատավոր ինքը արդյոք միջոցներ ձեռնարկել է ենթադրյալ անձանց պաշտպանության միջոցների առումով։ Ինքը շատ հեշտ լուծում է, մարդկանց բանտարկում է իր գործը չանելու համար, ինքը պիտի այլ լուծում տա։ Հիմա նախորդ շաբաթ այս նույն դատավորը մեկ այլ անձի դեպքում այդ ռիսկը չտեսավ, այսինքն այսօր վերացական ռիսկի մասին է, որը մեկ շաբաթ առաջ չունենք երկու շաբաթ առաջ, եւս երկու անձանց դեպքում այսօր այդ ռիսկը դատավորի մոտ առաջացավ։ Ես չգիտեմ այդ երկու շաբաթները, որը անցել է, դատավորի մոտ մտքի ինչ հեռափոխություն է եղել հետադիմական, որ այսօր ինքը ռիսկ է տեսել։ Ընդ որում, այդ ռիսկը օրենքի չփոխող ռիսկ է, վերացական հայտարարություն է։ Ես նորից եմ կրկնում, այս ցնցումը, որի միջով անցնում են մեր պաշտպանյալները և մենք բոլորս, դատարանի այս կամայականությունները, սրան համար ինչ-որ մեկը պիտի պատասխանի, դա պատասխան տվողը կամ պիտի լինի, նման միջնորդությունը անհիմն ներկայացնող անձը, տվյալ դեպքում դա ես է, կամ դրա վերաբերյալ ակնհայտ ապօրինի դատական ակտ կայացած դատավորը, որը դատավոր Արշակ Վարդանյանն է։ Ես կասկած չունեմ, հաշվի առնելով, որ միջնորդության վերաբերյալ մեղադրանքը դատարանում պաշտպանող դատախազները չեն առարկել, գտնում եմ, որ միջնորդությունը եղել է հիմնավորված, պատճառաբանված, օրենքից բախվող։ Դատավորը այլ պատկերացումներ ունի։